Այս հաղթանակի շնորհիվ ես ստացել եմ Եվրոպայի շախմատի առաջնությանը մասնակցելու ուղեգիր։ Ես Ավետն եմ, շախմատիստ Ավետը։ Ի դեպ, Եվրոպա մեկնելու համար ինձ անհրաժեշտ է 3500 եվրո, որտեղ առաջին ներդրումը ինքս եմ արել՝ շախմատում իմ շահած գումարով։ Բայց քանի որ կյանքը շախմատ չի, Եվրոպա մեկնելու համար թիկունքս պահողներ են պետք։ Եվ հենց այստեղից ծնվեց Ավետաբեր շնորհակալության շապիկի գաղափարը։ Շապիկիս թիկունքում գրում եմ ինձ հավատացողների ու ներդրում անողների անունները։ Ու հենց այս շապիկով եմ մեկնելու Եվրոպա, որպեսզի թիկունքս ամուր լինի։ Այստեղ կան արդեն շատ սիրելի ու հարազատ մարդկանց անուններ, ու ամեն մի անունի տակ մի ջերմացնող պատմություն կա։ Բայց այսօր ուզում եմ խոսել ինձ ամենաշատը հուզած ու ջերմացրած Ալեքսի պատմության մասին։ Ալեքսի երկու ձեռքն այսօր գիպսի մեջ է, բայց դա նրան չի խանգարել պահել թիկունքս ու ներդրում անել, որովհետև հավատում է ինձ։ Եթե դուք էլ եք ինձ հավատում, ապա ներդրում արեք։ Փոխանցում անելիս չմոռանաք նշել ձեր անունը, որ սիրով ու շնորհակալությամբ ավելացնեմ շապիկիս թիկունքում։ 3500 եվրոյից մոտ 1400-ն արդեն ունեմ, էնպես որ շտապեք միանալ բարության շղթային։ Բոլորիդ շատ սիրում ու անկեղծ շնորհակալ եմ։